Ձեզ համար կարդում եմ 2 Կորինթացիների 5-րդ գլուխ 18-ից 20-ը։ Ահա ամեն բան նոր եղավ։ Սա նախկին համարն է, 18-ից 20-ը, բայց այն ամենը Աստվածանից է, որ մեզ իր հետ հաշտեցրեց Հիսուս Քրիստոսի ձեռով։ Եվ մեզ հաշտության պաշտոնը տվավ, որովհետև Աստված էր Քրիստոսումը, որ աշխարհը հաշտեցրեց իր հետ։ Եվ նրանց հանցանքները չհամարեց նրանց ու հաշտության խոսքը մեր միջումը դրավ։ Արդ Քրիստոսի կողմից պատգամավորություն ունենք, ու ավելի շատ ասма դեսպաններ ենք ոնց որ, առաքելություն ենք, իբրև թե Աստված է հորդորում մեզանով, աղաչում ենք Քրիստոսի տեղ, հաշտվեցեք Աստծու հետ։ Տարիներ առաջ Լիվերպուլ քաղաքում էի եւ գնացինք այնտեղ 2 եկեղեցի, մի հատ կաթոլիկ, մի հատ անգլիկյան։ Անգլիացիք հիմնական իրենց ազգային եկեղեցին կոչում է անգլիկյան եկեղեցի։ Եվ միշտ մանավանդ Հյուսիսային Իռլանդում կաթոլիկներն ու անգլիկյանները իրար հետ խնդիր են ունեցել, բախումներ, բայց հետո հաշտվել են։ Լիվերպուլում այդ 2 եկեղեցի միջև ընկած փողոցը կոչվում էր Faith Street, այսինքն հավատքի փողոց կամ պողոտա։ Ինչի համար, որտեղ այդ 2 եկեղեցիները հաշտվել էին։ Եվ ամեն գիշեր կաթոլիկ եկեղեցուց լազերային լույս էր սփռվում կաթոլիկ անգլիկյան եկեղեցու վրա եւ ընդհակառակը։ Մյուս եկեղեցին մյուսի վրա ամեն գիշեր լույս էր սփռում, որովհետեւ գեղեցիկ հաշտություն էր կատարվել։ Կարծում եմ այս հատվածի մեջ դուք քանի անգամ հաշտության բառը լսեցիք։ Աստված մեզ իր հետ հաշտեցրեց, մեզ հաշտության պատգամը տվեց։ Եվ այս խոսքը գիտեք որտեղ է գրված, այնտեղ որ ես շփոթվեցի ու վերջը կարդացի, եթե մեկը Հիսուս Քրիստոսումն է, նոր ստեղծվածը։ Հներն անցան, ահա ամեն բան նոր եղան։ Դա մենք անգիր ենք, շատ լավ գիտենք, բայց այս խոսքերը ոնց որ մոռանում ենք։ Աստծո նպատակը հաշտությունը եւ այսօր ուզում եմ հաշտության մասին խոսեմ։ Մենք ապրում ենք անհաշտ աշխարհում, մեր երկրում անհաշտություն է տիրում։ Երբևէ այսպիսի անհաշտ նախընտրական ընտրարշավներ չենք ունեցել։ Երբևէ այսպես անհաշտ ու կռվարար, կարելի է ասել, խմբեր իրենց բախումներով չենք տեսել։ Մինչև այդ էլ այնքան չկար, մենք ունենք 4 հարևան, 2-ի հետ խռով ենք։ Ունենք 2 հանրապետություն, 2 կաթողիկոսություն, ամեն ինչից 2 ունենք։ Դեռ մինչև այդ էլ շատ անգամ տեսում ենք, մենք անհաշտ աշխարհում ենք, մարդիկ նեղվում են, բախվում են, խռովում են իրարից։ Երկրներն են պատերազմում, ազգերն են վեր կենում իրար դեմ։ Ամուսիններն են կռվում ու անհաշտ լինում, զավակներն են ծնողներից նեղանում ու կռվում։ Եվ անհաշտությունը կարծես Ադամ Եվայից հետո Կայենի եւ Աբելի կռվով սկսեց։ Եվ այդ անհաշտությունը մտավ մարդու մեջ։ Բայց փառք մեր Տիրոջը, որ երկինքը թողեց, աշխարհ իջավ, որպեսզի նախ մեզ հաշտեցնի Աստծո հետ։ Եվ ամբողջ արմատը այդտեղից է, որ քանի որ մարդը Աստծո հետ խռով է, այսինքն հաշտ չի, համերաշխ չի, ինքը չի կարող հաշտվի ինքը իր հետ, իրավիճակի հետ, հաշտվի մարդկանց հետ եւ ազգերը հաշտվեն իրար հետ։ Այսօր մեր աղոթն է, որ մեր երկրում հաշտություն տիրի։ Ոչ թե քաղաքական հաշտություն, քաղաքականություն իր շահերի համար բոլորի հետ էլ կհաշտվի։ Թուրքերի հետ էլ կհաշտվի, ազերիների հետ էլ կհաշտվի, բայց կա հաշտություն, որ աստվածային է։ Մենք շատերս մեր հոգևոր կյանքում էլ երբեմն զգում ենք, որ խառն ենք, որովհետև մեր մեջ կա անհաշտություն։ Այդ խոսքը, որ կարդացի, Պողոս առաքյալը ասում, Աստված մեզ հաշտեցրեց Հիսուս Քրիստոսի ձեռով եւ հաշտության պաշտոնն ա տվել մեզ։ Մենք հաշտվում ենք ոչ թե որ
Պիտի հաշտվենք այլ նաև այդ ծառայությունը, պաշտոն, այսինքն ծառայությունը մեզ է տալիս, որ մենք կարողանանք իր կողմից աշխարհի համար հաշտություն խոսենք։ Առաջի հաշտությունը, որ պիտի իր մասին խոսեմ, Աստծո հետ հաշտվելն է։ Առաջին ավելի ճիշտ երրորդ թագավորաց 17-րդ գլուխ 18-20 խոսքերում հիշում եք մի որբևայրի կար, մի տղա ուներ, տղան մահացավ, Եղիային հացուջուր էին տալիս։ Հետո այդ որբևայրին այսպես է ասում, ինքը այդ որբևայրին Եղիային ասում է, որ դու եկար, որի մեղքը ինձ հիշեցնես 17-18 խոսքում եւ իմ որդուն սպանես, հենց այդ ձև գրած է։ Մերցնես հայրենում ասում։ Հետո Եղիան Աստծուն աղոթում. Տեր Աստված, դու զեցար այս տղային մերցնես, հետաքրքիր է, այն Եղիային էր մեղադրում, Եղիան էլ Աստծուն էր մեղադրում։ Այս մեղադրանքը մեր մեջ կա միշտ։ Վերջ այդ տղան կենթանանում է, եւ այդ կինն ասում է, իմացա դու Աստծո մարդ ես։ Այդ դատապարտությունները պատճառը դառնում ենք անհաշտ լինենք։ Սխալ ամուսնությունները պատճառը դառնում մարդիկ անհաշտ լինեն։ Ճիշտ ամուսնություններ երբեմն պատճառը դառնում մարդիկ անհաշտ լինեն։ Եվ այդ անհաշտությունը գալիս է դեպքերից։ Մեկը երեխա է կորցրել, Աստծո հետ անհաշտ է։ Մեկը հարազատ է կորցրել, իր խորքում անհաշտություն կա Աստծո հետ։ Իբր մարդկանցից է նեղացած, բայց խորքում Աստծուն է մեղադրում։ Այսօր իմ պատգամը է, որ հաշտվենք Աստծո հետ։ Եվ որ հաշտվենք Աստծո հետ, իրար հետ կհաշտվենք։ Մարդիկ կան, որ երբեմն իր ծնողի հետ չեն հաշտվում, որտեղ Աստծո հետ խնդիր ունեն։ Այս ուղղությամբ ուզում օրինակները տարբեր տեղերից տալ, բայց հիմնական կենտրոնանալ Հովսեփի կյանքի վրա։ Հովսեփը մի անձնավորություն էր, որ Աստծոց հայտնություններ ուներ։ Եվ մատ իր եղբայրներ սխալ բան արեցին, բռնեցին այս մարդուն, ծեծեցին, հորը գցեցին, շորեր պատրեցին, արնոտեցին, տարան հորը ասան գազաններն են կերել։ Եվ իրան 20 արծաթով ծախեցին իսմայելացիներին։ Չեմ կարծում մեզի մեկը ծախած լինի միջև հիմա։ Այսօր շատ ենք այդ ծախված բառը լսում, չէ՞։ Ինչքան վատ բառեր ենք լսում։ Ինչ որ մանկապարտեզից ենք վախենում մեր երեխեք սովորեն, այսօր մեր հայտնի դեմքերից երկրից ենք լսում, չէ՞։ Ու ավելի լավ է երեխեք չնայեն հեռուստատեսությունը, խորհրդարան չնայեն, ընտրարշավ չնայեն, որ վերջացավ փառքաստում։ Երբ որ մարդը վիրավորված է, մարդը անհաշտ է լինում։ Եվ անհաշտ են, որտեղ Աստծո հետ անհաշտ են։ Եվ մեր աղոթքն ու եկեղեցու դերը սա պիտի լինի, որ մեր ժողովուրդը հաշտվեն Աստծո հետ։ Հովսեփը հետաքրքիր էր 39-րդ գլխի 1-3 խոսքերում Հովսեփի մասին կարդում ենք, որ գրված է Հովսեփին իջեցրին Եգիպտոս ու Փարավոնի ներքինի եգիպտացի պետապրես դահճապետը ծախու առավ նրան իսմայելացիների ձեռից։ Պատկերացրու այդ հոր փափուկ տնից գալիս է դահճապետի տունը։ Եվ որպես ստրուկ, բայց հետաքրքիր մի բան կա։ Հովսեփը Աստծո հետ եւ իրավիճակի հետ հաշտվեց։ Նա երբեք չխռովեց Աստծո հետ։ Մեր ինչուները շատ անգամ Աստծոց շատ ենք բան պահանջում։ Եվ Եհովան Հովսեփի հետ էր։ Նա հաջողակ մարդ էր, իր եգիպտացի տիրոջ տանն էր, եւ նրա տերը տեսավ, որ Եհովան նրա հետ էր։ Ինչ որ անում էր Եհովան, հաջողում էր նրա ձեռքով։ Ասում ենք հաջողակ մարդ էր, խեղճ տղա, առավոտից չերպտի գործեր, բեր տաներ, բայց հաջողակ մարդ էր։ Աստծո հաջողակը աշխարհի հաջողակը չի։ Մենք շատ անգամ հաջողակ մեկին գիտենք գործը լավ է, ամիսը մի քանի հազար դոլար եկամուտ ունի, մեքենա ունի, տուն ունի, բայց Աստված Հովսեփին ասում է հաջողակ, որտեղ Աստված նրա հետ էր։ Ես այսօր իմ աղոթքն է սա, որ մեր սրտերը նորոգվի, եթե այնտեղ կա միտեղ, որ Աստծո հետ խնդիր ունենք, հաշտվենք իր հետ։ Գուցե մեր ընտանիքի համար, գուցե մեր անցյալի համար, գուցե մի բանի համար, որ դեռ պատասխան չունենք։ Ես անձնավորություն եմ ճանաչում, որ իր ծառայության համար խռովել է։ Ուր ինձի Տերը թույլ տվավ ուղարկեն այդ քաղաքը։ Միչև վերջերս էլ ասում էր։ Ուր Տերը թույլ տվեց
Հիմա ինքը մահացել է, Տիրոջ մոտ է գնաց այդ մարդը, բայց մենք հաշտվենք Տիրոջ հետ։ Երկու տեսակ մտածելակերպ կա աստվածաբանական, մեկը ավանդական է, որ կաթողիկ եկեղեցին ինչ որ լինում է, ասում են Աստծո կամք էր, Տերն է ուզը տենց են։ Մյուս մտածողությունը խարիզմատիկ վերջին դարերի մտածողությունը, վերջին դարի, չէ, պիտի չլինի, Աստված քեզ տես չի արի, ասաց Սուրիկ եղբայր, ասում էր ձուն ա գալի, ասում եք կանգ առ, Անձրև ա գալի, ասում եք Իսուսյանով Անձրև, թողեք Աստված իր աստվածությունն անի։ Մենք շատ լավ կլի, երբեմն ինքներս մեզ ասենք ես Աստված չեմ։ Շատ անգամ չէ, ուզում ենք ամեն ինչ փոխվի, բայց այն հին մտածողությունը ասում էր, որ ամեն ինչ Աստծո կամք է։ Մենք այս երկուսի մեջտեղը պիտի լինենք։ Նեղանում ենք, որ ինչու այս բանը չեղավ, ինչու այն բանը չեղավ։ Հովնանը Աստծո հետ խնդիր ուներ, գնաց, պատգամ տվեց, Հովնանի Նինվե մեծ քաղաք ապաշխարեց, հետո մի հատ դդմենու տակ նստեց, մի հատ որդը դդմենին կերավ, չորացավ, արևը տվեց, գլխին ջղայնացավ, բարկացավ։ Եվ Տերն ասավ, ինչու ես բարկանում, սա երկրորդ տեղն է, որ Սուրբ գրքում պարզ Տերը մեկ էլ Կայենին ասում, ինչի ես բարկացել։ Դդումի համար, այ դդում, ըստ այնքան մարդիկ կան, որ ես ափսոսում եմ իրենց։ Հովնանը Աստծո երեսից էր փախնում, Հովնանի խնդիրը մենակ Աստծոյիների հետ չէր, Հովնանի խնդիրը հենց Աստծո հետ էր։ Վերջում էլ ասում է, ես գիտեի դու սենց ես անելու, ինձ ուղարկում իր։ Մենք շատ ենք սիրում Աստծո հետ կռիվ տանք։ Երբ որ Հիսուս ասում է խնդրեք կտրվի, հարցրեք կպատասխանվի, թակեցեք կբացվի, չի ասում Աստծո դոշը թակեք։ Չի ասում Աստծուն շարժեք, որ ուր ինչ չես լսում։ Եվ կարողանանք հաշտվենք իր հետ։ Հոբը 10 զավակ կորցրեց մի օրում։ Եվ չեմ կարծում ոչ ոք նման մի փորձառություն ունենա։ 10 զավակ մի օրում կորցրեց, բայց այսպես ասեց. «Մերկ դուրս եկա իմ մոր արքանդիցը, մերկ պիտի դառնամ այնտեղ, Տերը տվավ, Տերն առավ, Տիրոջ անունը օրհնյալ լինի»։ Շատ դժվար է։ Կարող է մեզի մի քիչ փող քիչ տան, ինչ Տերը տվավ, Տերը վեր առավ։ Սա աֆերիստները տվին, աֆերիստներ վեր առան։ Բայց Հոբը ամեն ինչ ասում է, որ ես Աստծո հետ խնդիր չունեմ։ Հոբի խնդիրը էր, որ ինչու պատահում։ Ամբողջ խնդիրը վեճ է գնում ընկերների հետ։ Վերջում Աստված ասում է իր ընկերներին, ոչ մեկը Հոբի նման իմ մասին չխոսեցիք։ Բայց Հոբը սկզբնական շրջանում ասում է, հաշտվում է դրության հետ, հաշտվում է Տիրոջ հետ։ Եվ մենք շատ անգամ այդ հաշտությունը մեր մեջ չունենք։ Ինչու ինձի լավ կին չես տվել, ես չա, օրինակ։ Ինչու ինձ թույլ չես տվել ամուսնանամ, ես ինչու այս բանը չունեմ։ Եվ Հոբը իր երկրորդ գլխին ու 10 խոսքերում, երբ որ իր կինը, որ հմուտ հոգեբան էր, երեմ ասել սրա մասին, իր կինն ասում է, ինչ ես միջև արդարություն պահում, կինը խռով էր Աստծո հետ, խռով էր դրության հետ, գուցե իրավունք էլ տանք, 10 երեխա է կորցրել այդ կինը։ Ամուսնուն ասում է, որ հայստուն հայոյում մերի էլ ինչ ես ապրում, բայց Հոբը ասում է, որ երկրորդ գլխի 10 խոսքում հիմար կանանց մեկի խոսածի պես ես խոսում։ Ուրեմն միայն բարիքը ընդունենք Աստվածանից, չարիքը չընդունենք, գրված է այս ամենի մեջ Հոբը չմեղանչեց իր շրթունքներով։ Հոբի գիրքն ու անունը հավերժական մնացին։ Հոբի գիրքն ու անունը գնաց պատմության մեջ ու մնաց, որտեղ Հոբը Աստծո հետ հաշտ էր։ Վերջերս խոսում եմ մի հատ եղբոր է, ճանաչում եք, շատ սիրված ավետարանիչ երգիչ Բեգլար եղբայր, որ տղան զոհվեց պատերազմի մեջ։ Խոսում ենք իրար հետ, ասում է, գիտես, հանգիստ եմ Աստծո հետ, ես խնդիր չունեմ։ Իմ ընկերներից Գևորգ եղբայրը հովիվա Մխճյանում մի օր ինձ ասեց, որ էլի ասեց, գիտես, ես խնդիր չունեմ Տիրոջ հետ։ Ես Աստծո հետ բան չունեմ։ Կոտրված ենք, բայց փառք ու պատիվ Տիրոջ։ Եվ ես Բեգլար եղբոր մասին պատմím, որ իր տղայի թաղման ժամանակ
ինքը մի հատ երգ է երգում։ Շատ հուզվում են բոլորը, որտեղ ինքը ասում է, ես Աստծո հետ խնդիր չունեմ։ Ինչ հրաշալի է, որ ես ու դու էլ ասենք, Տեր, ես քո հետ խնդիր չունեմ։ Ինչ էլ որ չեմ հասկացա, ինչ էլ որ չեմ ըմբռնա, ինչ էլ որ չեմ մացա։ Ճիշտ մի մրջունի նման կա, որ մտածում եք, ստեից իրան վերցնեմ, իս ոնց է այսքան տեղ գալու, վերցնեմ, դնեմ վերևել, ուզես ձեռը ես տալի, խառնվում է, հատիկը գցում է, բժժում է, վերև ներքև անում, քեզնից հեռանում է, մենք էլ շատ անգամ ենք Աստծո հետ տենց ենք ելնում, որտեղ մեր սիրած աղջկան չի տվե մեզ։ Նեղանում ենք Աստծոց։ Բայց Հոբը չնեղացավ։ Հովսեփը հաշտվեց Աստծո հետ։ Չկա հայրս, չկան եղբայրներս, բայց ես ուզում իր հետ ելնեմ, ես իր հետ խնդիր չունեմ։ Ինչպես մեկը ասում էր, կյանքը դաժան է, Աստված բարի, ես դաժան կյանքի գործերը բարի Աստծո հաշվին չեմ դնում։ Հոբը 42-րդ գլխի 5-6 խոսքերում ասում է. ականջի լսելով քո մասին լսել էի, Աստծուն է ասում, երբ որ արդեն ամեն ինչ անցնում է, բայց հիմա ասում է իմ աչքերով քեզ տես, բայց հիմա աչքս տեսնում է քեզ, վասն որը նվաստանում եմ կամ խոնարհվում եմ եւ զղջում եմ հողի եւ մոխրի վրա։ Տեր, դու ճիշտ ես։ Կարող ենք ասենք, Տեր, դու ճիշտ ես, ամեն, դու ճիշտ ես, Տեր։ Գիտեք, շատերս նեղացել էինք, որ գիշերները, դե ես ստեղ հիշում եք, շատերը տամարի ամեն գիշեր ստեղ էիք ոմանքը, դրոշները փռած էր, Արցախի ու Հայաստանի դե քարտեզը ստեղ փռած էր, ոնց որ կռվի դաշտ մի հատ ստեղ ելներ։ Կարծում եմ մեր քույրերին թույլ տայել է ժամանակ գնային ռազմաճակատ, մեր կոտ էլ ռումբ իրեն գցեին։ Երբ որ վերջացավ, շատ էին մոտենում այդ օրերը, հիասթափված, ուսահատված, ինչու սենց եղավ։ Երեք մի քույր ինձ համար ձայնային հաղորդում էր թողը Իրանից, ինքը թե ժամանակներում եկավ այստեղ եւ ես թե քասախում, թե այստեղ Հադրութի ու Արցախի երեխաների հետ զբաղված էր ու ասում է, հիշում եմ այդ օրերում ես շատ ինձ մի հատ զարմանալի բան ասավ, պատերազմից հետո ես մի հատ քարոզ չեմ կարողացել լսել։ Ես իր համար մի հատ երկրպագություն եմ ուղարկել, մի հատ փոքր ծառայություն։ Հետո ինքը ասում է, որ այդ օրերին ես եկա ու ձեզ հարցրեցի, ասի, որ ինչ մարգարեություն կա, ինչ ենք գնելու, հաղթելու ենք, եւ ես իրան ասում եմ, ոչ մի մարգարեություն չկա։ Մարդիկ սիրում են հաղթենք, ասում են Տերն ասում է գաղթեք։ Եվ ասում է այդ խոսքը իմ մեջ մնաց, եւ դա մեկ քիչ ինձ պահեց, որ ես չգայթաղվեցի։ Վերջապես ասում եմ, շնորհակալ եմ այդ բանի համար, որ ուղարկել եք, ասում եմ, ես այն օրվանից մի հատ քարոզ եմ կարողացել լսեմ։ Ինչու, որտեղ մենք մեր սրտերը նեղվել է, կոտրվել են, եւ կարող Աստծուց էլ ենք նեղացել։ Մենք այդքան աղոթեցինք։ Մեր այդաքուրը իր տղան վթարով մահացավ։ Արամեկը նախանցել շաբաթ կար այդաքուրը։ Այդաքուրը համարյա ամեն գիշեր ստեղ էր։ Ու մտածում ես, ու հիշում եմ մի հատ իմ ընկերներից դրսից ինքը պատգամ ուղարկեց, որ ասցի սենց բան այլ ասավ, սատանան իր աղոթներից վախենում է, դրա համար ամեն բան անում է, որ ինքը չաղոթի։ Բայց փառք Աստծո, մեր այդաքուրը Աստծո հետ խռով չի։ Կարող էր ասել, ախր ես այդքան աղոթեցի ջահելների համար, այստեղ մոտ 1000 անուն էր փռած երիտասարդների, ովքեր որ կհիշեն։ Եվ ասում եմ, բայց իմ տղան ինչու չմնաց։ Եվ մենք շատ անգամ նման բաներով խռովում ենք Տիրոջ հետ։ Բայց երանելի այն մարդ, որ Հոբի նման, Հովսեփի նման հաշտվում է։ Հովսեփը 40-րդ գլխի ծննդոցի 9-րդից հետո ասում ենք, տեսիլք է տեսնում, երազ է տեսնում, ներողություն, երազ է մեկնում Հաստուխի եւ Մատրվակի երազը։ Այդ ցույց է տալի, որ ինքը իր հայտնությունները ստանում է։ Կարող է ձեռը կապած, վերքոտ, բայց մյուս ձեռը կարող ես բարձրացնես ու փառք տաս Տիրոջը։ Կարող է ցավ լինի, բայց ցավի մեջից մենք կարող ենք աղաղակենք հայրների սրանց, որտեվ չգիտեն ինչ են անում։ Կողոսացիների մեջ մի խոսք կա, ես շատ եմ սիրում, Կողոսացիների 1:20-ը, որ այսպես ասում, եւ նրանով ամենը հաշտեցնե իրան հետ,
խաղաղություն անելով նրա ձեռովը, նրա խաչի արյունովը, թե երկրից վրա, թե երկնքում լինողներին։ Աստծո հաշտությունը դիեզերական հաշտությունը, որ ասում է թե երկրի վրա, թե երկնքում լինողներին հաշտեցնի, իր որդու ձեռովը, իր հետ հաշտեցնի։ Ովքեր որ ծնող են կորցրել, մարդ եմ տեսել, որ երկար տարիներ դեռ ինչու Աստված տարավ, շատ դժվար է։ Նինա քույրը անցյալ տարի տիրոջ մոտ գնաց COVID-ից, Համլետ եղբայրը, երբ որ գնում ենք Սուրբ Գիրքը փռած է, բաց, կարդում է, աղոթում է, ու ինձ ասում է, նեղացած չեմ Աստծուց, կարոտում եմ, ուղղակի այդքան։ Եվ երանելի են այն մարդիկ, որ Աստծուց չեն նեղանում։ Դավիթը երկրորդ թագավորած 12-րդ գլխում, երբ որ իր երեխան մահանում է, եւ բոլոր զարմանում են, վախենում են լուրը տան իրան, երեխայի մայստո վերականում, սափրվում է, հագնվում է, դրանից առաջ ծոմ էր պահում, ու իրեն ասում են, «Էս թագավոր, դու մինչև է ծոմ իր պահում, տխուր էիր, լացում էիր, հիմա երեխան մահացել է, վերես կացես, սափրվել ես, հագնվել ես, օծանելիք ես գործածում»։ Ասավ, գիտեք, ես նրա մոտ կգնամ, բայց նա իմ մոտ չի գայել։ Հաշտվեց դրության եւ Աստծո կամքի հետ։ Աստված միշտ ամենալավն է մեզ համար ուզում եւ մենք իր ձեռից դուրս չենք լինում։ Մենք մեր ուզածները պարտադրում ենք Աստծուն։ Տեր դե լավ չիմացար, Երանի սենց աներ, էլ լավ կլներ։ Դավիթը, երբ որ Սավուղն ու Հովնաթանը մեռան, շատ վատ տարավ։ Երբ որ երեխան մեռավ, ավելի հաշտ էր Աստծո հետ։ Եվ մենք շատ անգամ են մեր խորքերում կարծես Աստծո հետ կռիվ ու խնդիր ունենք։ Այսօր հաշտվենք նրա հետ։ Երբ որ Հայկ եղբորը սպանեցին Պարսկաստանում, դե շատ դեպքեր կա, պատմել ենք միշտ ձեզ, բայց ամենագեղեցիկ բանը, որ կատարեց իր 20-ամյակին, իր տղան Ժիլբերտը մի գեղեցիկ երգ ստեղծագործեց, եւ իր անունն էսա՝ «Ես ներում եմ քեզ»։ Եվ այդ երգը հատուկ երգել այն մարդկանց համար, ովքեր իր հորը սպանել են։ Եվ դրանով հաշտվում է այդ Աստծո հետ նախ եւ իրավիճակի հետ։ Ինչ լավ է, որ հաշտվենք, ամեն։ Մի բա գլուխներս խոնարեցնենք, մտածենք, Տեր Աստված, իմ կյանքում ինչ տեղ կա, որ գուցե ես քո հետ չեմ հաշտվեմ։ Այսինքն քո կամքի հետ չեմ հաշտվեմ, այդ եղածի հետ չեմ հաշտվեմ։ Քո կամքն է, որ որդուդ միջոցով մենք հաշտվենք քեզ հետ։ Սիրում ենք քեզ, Տեր։ Ես աղոթում եմ ամեն տեսակ խռովություն, անհասկանալի բան, անհաշտության հոգին գնա։ Ինչ որ մեր երկրում ատիրում մեր վրա չհասնի, Տեր։ Մենք կարիք ունենք այդ հաշտությանը։ Ասա, որ Տեր, ես ընդունում եմ քո կամքը, ես ընդունում եմ քո արածը։ Ես հաշտվում եմ քո կամքի հետ։ Ես հաշտվում եմ քո ուզածի հետ։ Դու ճիշտ ես, դու արդար ես, դու ամենակարող ես։ Ու Տեր, ես աղոթում եմ, որ այս հայտարարությունը բժշկություն բերի մեր սրտերի մեջ։ Ամեն, ամեն։ Հիշում եմ տարիներ առաջ մի անգամ մեջ միացնում էինք եւ մի խումբ նստած էին մի սենյակում, մի հատ մայր ու աղջիկ էին, որ այդ աղջիկը ամուսինը իրեն թողել էր եւ անդադ մեր քույրերը ասում են դու պիտի ներես ամուսնուդ։ Այդ աղջիկը ասում էր չեմ կարող ներեմ, մաման ասում էր չեմ կարող ներեմ։ Դե մերոնք ըստ սովորության պիտի համոզեին ու պիտի ներես։ Որ վկայություն էին տալի վերջում, երբ որ գնացի եկա այդ աղջկան ու մորա մի բան հարցեցի, մի բան հարցնեմ, դուք վստահ եք Աստված ձեր մեղքերը ներել է։ Ասեցին ոչ, դե լավ էլ ինչ գործ ունեք այս խեղճերի հետ։ Սրանք Աստծո հետ հələ չեն հաշտվել, ոնց են մարդու հետ հաշտվում։ Եվ որ ես Աստծո հետ հաշտվում եմ, ընդունում եմ։ Ուզում մի ակնարկ անեմ երկրորդ կետը, երբ որ մենք Աստծո հետ հաշտվում ենք, մի դժվար պահ կա, որ ես անուն դրել եմ մարդ ինքը իր հետ չի հաշտվում։ Ավելի ճիշտ ինքը իրան չի ներում։ Ինքը իր հետ միշտ կռիվ ունի, բախում ունի, իշմեն մի հատ ընկեր ունեմ, շատ մոտ ընկել է, հետո
առաջ անգամ որ իրան տեսա, ասավ, հա, առաջ անգամ տպավորություն ինչպես էր ինձ տեսա։ Ասի, ոնց որ ինքդ քո հետ խռով ելներ։ Կա, ասում են ինք իր հովի հետ խռով է։ Ասենք ինք իր հետ կռվում է, ինք իր ներսը խնդիր ունի։ Հիշում եմ մի տեղ էինք Եվրոպայում եւ մի հատ եղբայր ասում էր, որ ինձ ու մեր եղբայրներից մեկին ասում էր, հա, այդ ոնց է, այսինչ աղոթում է, դուք աղոթում եք սենց հալում, ես չեմ կարող պարգևները բխեցնեմ, ասի, գիտես, որտեվ քո մեջ հրաբուխ կա։ Դու ինքդ քո հետ խնդիր ունես։ Գիտեք ինչն է պատճառը, երբեմն ամբիցիան է պատճառ դառնում։ Մի աղջիկ էր ասում էր, բոլոր ընկերուներս գնացին ստենդը միսիոներ, օ, ես էլ ասում, ես պիտի գնամ Հունգարիան փոխեմ։ Ես ինչ ամբիցիա է, Ամերիկան չի կարողացի Հունգարիան փոխի, դու ոնց ես ուզում փոխես։ Դեք մարդը իր մեջ մի մտածողություն ունի, մի բան ունի, որ ինքը իր հետ բախվում է, չի կարողանում իրան գտնի։ Եվ շատ անգամ մենք մեր կոչումների մեջ, մեր տաղանների մեջ, մեր կարողությունների մեջ ես կուզեմ այսինչ լինեմ, ես կսիրեի հիմա հայտնի երկչույի դառնայի, չթողեցին ծնողներս։ Գիտեք, ես կարծում եմ սրանք մարդու խանգարում է, մարդը իրավիճակի եւ իր հետ չի հաշտվում։ Եվ հաշտության մյուս խոսք են ցեսա, որ ինքդ քո հետ հաշտվի։ Կարող է Տերն ուզում է դու նստես եկեղեցում, աղոթես ուրիշների համար։ Մեկին ուզում է որ հա գնա միսիոներության, Տերն է բարձրացնողը, Տերն է տանողը, եւ մենք շատ անգամ ինքներս մեր հետ չենք հաշտվում, ես վիճակի մեջ մնում ենք։ Երբ որ Հովանես Մկրտչին ասին դու ես Քրիստոսը, մենք լինենք ասենք հա ես եմ։ Ասավ չէ, ասավ բա այն Մարգարեն ասավ չէ, բա Եղիան ասավ չէ։ Մենք լինենք մեկն ու մեկը գվերցնենք, որովհետեւ սիրում ենք մի բան դառնամ։ Մենք մեր ինքնահամարումը խանգարում է, ամբիցիան խանգարում է, YouTube-յան ֆիլմերը, բաները խանգարում են։ Ես մի հոգի այսպես էր Ամերիկայում լսեցի, որ հայտարարել ասել ես միջև 50 տարեկան, այսքան երկիր պետք է թամ, այսքան հոգի պիտի միջոցով ապաշխարեն, սենց, եւ այդ հովի որ պատմում էր, ասում էր իր այդ բան այնքան ուժեղ էր եւ ինքը ընկավ, ցավոք չկարողացավ շարունակի անգամ։ Եկեք հաշտվենք ինքներս այն ինչի հետ որ կանք։ Սա չի նշանակում որ լավ, բա դուք միշտ տեսիլքից եք խոսում, ասում եք պիտի սենց անենք, նենց անենք, գնանք, հա, դա չի խանգարում, բայց ես իմ չափերի մեջ։ Մի ժամանակա մենք դուռ ենք թակում, քացով ենք խփում, ջարդում ենք, քար ենք խփում, չի լինում։ Կամաց հետ գնանք մեր տեղը։ Այսքանն է։ Եվ դրանից ավել չես կարող, ինքդ քո հետ կռիվ ես տալի, ծնողներիդ հետ կռիվ ես տալի, աշխարհի հետ կռիվ ես տալի։ Եվ դրա համար իր հետ չեն հաշտում։ Այսօր երբ որ առիթ էր լինում, մեկ շփոթվում էի, լսում էի որոշ լուրեր, եւ մարդկանց էի լսում, ասում ես ու գիտի ինքը չի ընտրվել, ինչու եկե, պատճառները մոտավոր գիտեմ։ Ինքը իր կարողության չափով ինքը ոտակցում ուրիշների հետ եւ այդ անհաշտությունը մնում է։ Եվ ինչպես ասում եմ, մարդը ինքը իր հետ խռով է։ Անկամ ընտանեկան կյանքի մեջ, երբ որ մարդը չի համոզում, որ ես իմ կինն է, ես իմ ամուսինն է, եւ Աստված ամենալավն է ինձ համար արել։ Երբ որ ինքը ուրիշ բան է մտածում, բախում է ստեղծվում, եւ ինքը երբեք չի համոզվում, որ Աստված ինձ համար ամենալավն է տվել։ Մարդուկին էլ այդպես են, մարդուկին քանի որ ուզում են իրար փոխեն, մարդ ուզում է կնոջ իր նման դարձնի, կին ուզում է մարդուն իր նման դարձնի։ Մի 20 տարի կռվում են, վերջում հասկանում են, չէ, էսի փոխվող պտուղ չի, ես էլ չեմ։ Հետո հաշտվում են իրանք իրանց հետ, ես հա, ես էլ եմ, ուրեմն արի իրար հետ համբերենք։ Արդեն հաստատեցիք, հա, մեծև մի արա բոլոր տեսնեն։ Կարծեմ բոլորիս տներում նման մի բան կա, չէ՞։ Որ ես չեմ կարող դիմակ դնեմ ցույց տամ, որ ես են։ Ու շատերը այդպես են անում, եւ միշտ մտածում են, մենք հայրենում ասում են հարևանի հարցը սիրում է, պարսկերենում ասում են հարևանի հավը սագա։ Այսինքն ավելի լավն է։ Եվ մարդը երբ որ համեմատություններ անում եւ իրավիճակի եւ ինքը իր հետ չի հաշտվում, իր կարողությունների հետ։ Եվ ես կարծում եմ մենք խոնարհաբար պիտի կարողանանք գնանք, շարունակենք, սպասենք Տիրոջը, շտապենք, որ ես պետք է աշխարհը փլեմ։ Հովսեփը Պետապրեսի տանը
Այդպես արավ, սպաղվեց իր գործով։ Էս է իրավիճակը, ես այստեղ ստրուկ եմ, բայց ուզում եմ ամենալավը ստրուկը լինեմ։ Ես այստեղ հեռու եմ տնից, բայց ուզում եմ իմ պարտականությունը լավ։ Այնքան հավատարիմ էր, որ Տերը ամեն ինչ տվեց իր ձեռը։ Անգամ նրա կինը աչք ուներ Հովսեփ չասեց, արի փախնենք Վրաստան իրար հետ, այնտեղ բան կանենք, ես լավ հարստությունը գվերցնենք, ոչ մի տես միտք, ասեց Տերս ամեն ինչ տվել է իր ձեռը, ես քեզ չեմ կպնի ոչ մի բանով, որտեղ Հովսեփը մի բան էր, ինքը իր հետ հաշտ էր։ Չի նշանակում, որ խնդիրներ չկար, վերքեր չկար, հետո տեսնում ենք եղբայրների հետ, բայց ինքը Աստծո հետ հաշտ էր։ 22 խոսքում տեսնում ենք բանտ է գնում, բանտում էլ սպասում է, հաշտվում է իրավիճակի հետ, հաշտվում է ժամանակի հետ, սպասում է Տիրոջը։ Եղիան 3 տարեկես սպասեց քերի տեղատի մոտ։ Առաջի տարին ասեց, չէ, ես չեմ դիմանում, շուտով Հիսուսը կգա, մեր խոսքերն եմ ասում։ Գնամ, սպասեց, մինչև Տերը ժամանակ իրան ասի։ Եվ մենք սովորենք այդ հաշտվելը, սովորենք դա անելը։ 41-րդ գլխում 51 ու 52 համարում Հովսեփ երեխաներ է ունենում։ Մեկի անունը դնում է Մանասե, մեկի անունը դնում է Եփրեմ։ Մանասեը այսինքն մոռացություն, ոսմ Աստված մոռացրեց ինձ իմ հոր տունը։ Այսինքն հաշտվել է այդ վիճակը։ Ես պիտի գնամ, պիտի դրանց գիտես ինչ անեմ, հաշտվել է, ներել է։ Հիշում եմ տարիներ առաջ մի տեղ էի նստած, մի բժիշկ ունեին քրյա, Շահրամ անունով մահացավ, մի հատ հովի ասում էր, Սուրիկ եղբայր իրան կհիշի։ Սենց այդ հովիվը շատ էր վիճում։ Հետո ասեց, Ռաֆի, գիտես տա խնդիրն ինչ է, էսի Աստծո հետ խնդիր ունի, ինքը իր հետ խնդիր ունի, էս պիտի Աստծուն ների։ Ես ասի, վայս ինչ աստվածաբանական վատ բան ես ասում։ Հասկացա ինչ ասում, Աստծո հետ խնդիր ունի, ինքը իր հետ խնդիր ունի։ Եվ այդ պիտի հաշտվի։ Երբ որ ես հաշտվում եմ, սպասում եմ Տիրոջը, երբ որ ես հաշտ եմ, հանգիստ եմ, երբ որ ես հաշտ եմ, գիտեմ, որ Տերը տեսնում է վերևից ամեն բան։ Ես հաշտ եմ իր կամքի համար։ Մի եղբայր ինձ պատմում էր, ասում էր, մտածում էի, թե ոնց եմ անելու այս աշխարհը փոխեմ, մեր քաղաքը դարձի բերեմ, վերջը ջարդեմ, փշրեմ, ամեն ինչ անեմ, սենց ասում եմ, դու Ռիկ Վարենի գիրքը կարդացի, նպատակամղված կյանքը։ Ասում եմ, որ եթե կարդացի, այնքան հետս խոսեց գիրքը դրի, բահը վերցեցի, գնացի մեր բաղջան աշխատեցի։ Եվ այդ իմ ձգտումները մոռացա։ Գիտեք, մենք շատ անգամ այդպես ենք լինում, երբ որ մի բանից զրկում ենք։ Մի օր մի զույգ եկան իմ մոտ ու էսելի լսած կլնեք, որ տղան ասեց, որ կին ասեց, Ռաֆի եղբայր, չի, մի ամիս մի տեղ աշխատում է դուրս է գալի, 2 ամիս աշխատում է դուրս է գալի։ Հետո ասեց, բան չէի հասկանում, ուզում էինք աղոթեին, գնանք, մի անգամից իրան ասացի, մի բան եկավ սրտիս, պատանի ժամանակ ինչ այլ ասավ, 14 տարեկան էի, ուզում եմ գնայի ֆուտբոլի դպրոց ծնողներից չթողեցին։ Ու իրան ասա, միչև հիմա ֆուտբոլիստ ուզում դառնաս, ու զգում ես, որ այդ խաղացողների մոտ պիտի լիներ, հիմա ազգային հավաքականում պիտի լինեիր, ու ուզվեց։ Ասեցին, այ ների ծնողն է, արձակի էդի, բաց թող, հաշտվիր, ես դու հիմա։ Եվ երբ որ մենք այդ հաշտություն ունենում ենք ու Տիրոջ այդ երջանիկ ենք, ապրում ենք, մեր ձգտումներն են, մեքենա ունի, ես չունեմ, այն տուն ունի, ես չունեմ, հաշտվենք դրությանը։ Աստված օրհնել գիտի, ամեն, եւ հաշտ մարդը օրհնվել գիտի։ Եվ երբ որ մենք զոր ենք անում, որ ուզենանք մեր ուժերով անենք այդ անհաշտ վիճակով, Հովսեփի կյանքում տեսնում ենք այդ ժամանակ ինքը զարմանալի բաներ է անում, բայց քիչ-քիչ ինքը իր հետ հաշտվում է, երբ որ եղբայրներին տեսնում է, սկսում է կոպիտ խոսում է, ամեն ինչ բաներ ասում է իրանց, հետո տանում է մեկին բանտ է դնում, այնքույս դուսագալի լացում է, այդ ցույց է մարդը դեռ իր հետ խնդիր ունի, բայց կամաց Հովսեփ ինքը իր հետ հաշտվում է, եւ ինքը կարողանում է այդ հաշտ հոգով աշխարհը փոխի։ Ես ու դու ենք ուզում աշխարհը փոխենք։ Հովսեփն էլ իր ժամանակի աշխարհը փոխեց, բայց երբ փոխեց, երբ որ հաշտվեց։ Աստծո հետ հաշտվեց, իր հետ հաշտվեց, հետո եղբայրների հետ հաշտվեց։ Եվ եկեք ամեն տեսակ խռովություն, մեր հայերիս մեջ քիչ չի, բարեկամական խռովություն, հոպարի հետ 25 տարի չենք խոսում։ Ես լավ հիշում եմ տարիներ առաջ մեր ճամբարում
Կիլիկիայում էր երևի, երկու աղջիկ նստում են ավտոբուս, իրար հետ խոսում են, ծանոթանում են եւ այն ասում է դու որտեղից ես, ասում եմ Արտաշատ քաղաքից, ասում եմ հա ես մի հատ մորքուր ունեմ, մտե ոչ տարիները խաբար չենք։ Այն ասում է դու որտեղից ես, ասում եմ ես էլ մի հատ գյուղից եմ, ասում եմ մենք էլ մի հատ կարծեմ բարեկամ մորքուր ունենք, բայց չգիտեմ։ Վերջը սրանք գալիս են ճամբար, իրանց նույն սենյակում են դնում եւ սենյակում սկսում են շփվել, խոսել, հասկանում են, որ մորքուրի երեխեք են։ Եվ երկու քուրը 13 տարիա խռով են։ Եվ ինչ են որոշում, վերադառնանք մեր մամաներին հաշտեցնենք։ Ինչքան ցես բաներ կա, չէ, բարեկամական, ազգային, ես արդեն չիմանալով թռա մյուս կետը։ Բաներ կա, որ մարդը, ես հիշում եք, մի անգամ ասում է 3 բան կա, եթե մարդը դրանցից չի բժշկվում, միշտ խնդիր է լինում իր կյանքի մեջ, անհայրությունն է, սգավորությունն է, եւ մյուս խնդիրը չկայացած երազանքները։ Ես գիտեք Ալենդելոնը ինձ էր ուզում առաջ, հետո սխալվավ։ Ես իմ ուրիշ հայի անուն չտանք, վերջապես թորի մածություն լինի։ Ծառուկյանի աղջկան ես պիտի առնեի, ես չէ օրինակ մարդն է մտածում։ Հետո ուրիշն առավ, իք իր համար երազանքներ կա, բաներ կա։ Երազանքներ կա, իրավունք ունես, բոլորս իրավունք ունենք երազել ու շատ երազեք, բայց իրականության հետ ապրեք։ Ես անկեղծ մեր առաջին նախագահից մի հատ հարցազրույց լսեցի, շատ դուրս եկավ, ռեկլամ չեմ անում, իրեն էլ չեմ քվետվել, բայց ինչ էր, որ մենք հայերս իրատեսական լինենք մեր ապագայի համար, զգացմունքային չլինենք, ու շատ մարդիկ էլ կան, երբ որ իրանց չկայացած երազանքները կա, չեմ ամուսնացի, լավ չես ամուսնացի, բախտդ բերել է, բայց դրա չպետք է շատ դարդոտ տանել, դու ինքդ անդադ դրա հետ տարապես, նեղվես, հայլու մեջ նայես, քիթ սածուր, աչք սանում, ոչ դու շատ լավն ես, վստահիր Աստծուն։ Հաշտվիր ինքդ քո հետ, երբ որ հաշտվում ենք, բժշկություն է կատարվում։ Եվ Հռութը շատ հեշտ հաշտվեց դրությանը, Նոյեմին հասավ քաղաք, Արուսյակ Վարդանյանին ասեց, թողեք ես իմ դարդով տապակվեմ, ինձ մի ասեք Նոյեմի, ասեք Մարրա, դառնություն, ամուսինս տղերքս մահացան, ոյ, դա ինձ ծայներ, Հռութս չէ, Հռութը գնաց, Բոսի դաշտում ցորենները վերցրեց, եւ Աստված իրան օրհնեց, որ Հեսեի տատիկը դառնա, եւ Դավիթի մեծ մայրը, այն էլ էր ամուսին կորցրե, բայց հաշտվեց ինքը դրության հետ եւ իր հետ ինչ որ կա եւ Իսրայելի Աստծո հետ առաջ հաշտվեց։ Ամեն։ Եկեք ինքներս մեզ ներենք, ամեն։ Ինքներս մեզ հետ հաշտվենք, դրության հետ հաշտվենք եւ Աստծո հետ հաշտվենք եւ մյուս կետը որ մարդկանց հետ հաշտվենք։ Հռոմեացիների 12-18-ում էսպես է գրված։ Հռոմեացիների եթե կարելի է Այո, որքան ձեզանից է կախված, ամեն մարդկանց հետ խաղաղություն ունեցեք։ Ինչ լավ է, չեմ հիշում, վերջերս մի հատ խաղաղության մասին պատգամ ասել եմ, կարող է նույնն եմ ասում, ես խաբար չեմ, բայց հիշում եմ ես համար կարդացինք, ինչքան կարելի է խաղաղություն ունեցեք։ Եվ մենք այստեղ ենք խնդիր ունում։ Մատթեոսի 18-րդ գլխում, երբ որ պարտատերը թագավորի մոտ էր ու ներեց իրան իր տերը, գրված է Տերոջ տնից դուրս եկավ։ Երբ որ մենք Տիրոջ տնից դուրս ենք գնում, հետո չենք ամներենք։ Հետո անհաշտ ենք դառնում։ Ինքը դուրս եկավ թագավորին, այդ Աստծո ներկայությունից կարելի ասել փոխաբերական իմաստով։ Գնաց իր անկերոջը խեղդեց։ Անհաշտություն այն ժամանակ ալն, որ մենք Աստծո արքայության մեջ չենք։ Եվ մենք շատերս անգամ գուցե Տիրոջ ներելը ճաշակում ենք, բայց իրար չենք կարողանում ներենք։ Այս օրերում մեր իշխանությունները եւ ոչ իշխանական ուժեր չեն կարողանում իրար ներեն։ Զինվորները իրանք իրանց չեն կարողանում ներեն, պարտությունը չեն կարողանում ներեն, չեն կարողանում ներենք ու նորից սկսենք։ Մենք միակ ազգը չենք, որ այդպես ենք ելել։ Ազգերի պատմություն կարդակ Եվրոպայում մանավանդ քարուքանդ լավ երկրները, բայց կարողացան անցյալը թողնել, ներել եւ առաջ գնալ։
Եվ երբ որ մարդու միջի անհաշտությունն է լուծվում սիրելներ, դա գալիս ընդեղից, որ Աստծո հետ հաշտվում ենք։ Այսօր մեր աղոթքը սա լինի, որ մեր մեծամեծները հաշտվեն Աստծո հետ։ Խորհրդարան մտնելը չի խաղաղեցնի ամեն ինչ։ Պետք է ներսից հաշտություն լինի։ Մենք, ես հիշում եմ, երբ որ Նիկոլ Փաշինյանին ձերբակալեցին, ապրիլ 20 թե 21 էր 18 թվին, ես այդ օրը անհայրության մասին խոսեցի։ Եվ գիշեք, որ միշտ ասենք, մեր երկիրը հայր չունի, պապա չունենք մենք։ Աղոթենք հայր բարձրանա։ Մեր հոգևորականները պիտի հոր դեր խաղան։ Բայց միշտ չեմ ինչ օպարի տղա են լինում կամ մեծ աղբոր դեր են խաղում։ Մենք հոր կարիք ունենք, այս երկիրը հոր կարիք ունի։ Եվ մեր աղոթքը սա լինի։ Բայց սիրելիներ, մենք որպես հավատացյալներ, որպես եկեղեցի, եւ որ Աստծո հետ հաշտենք, ինքներս մեր հետ հաշտենք, Աստծո ծրագրերի հետ հաշտենք։ Մեր ներսը խաղաղ է։ Շատ բաներ են չի, որ ես ուզում եմ, շատ բաներ են չի, որ դու ուզում ես։ Բայց ներսս խաղաղ է Աստծո հետ, ասում եմ, փառք լինի քո սուրբ անվանը, լավ է քո հետ։ Եվ որ ես այսպես եմ ապրում, այն ժամանակ կարողանում եմ ուրիշներին էլ ներել եւ անցնել։ Գիշեք ես իմ գրքի սկիզբը մի հատ նախաբան էի գրել, անունը անկեղծ նախաբան, որ երբ որ գիրքը ուզում էր դեռ չէր տպվել, մի տարի մնացել էր, ես տեսա, որ ես գիրք եմ գրում բժշկության մասին, բայց այդ 16-ի դեպքերն էր, որ ես ինքս ահավոր վիճակի մեջ եմ, ինքս դառնության մեջ եմ, ինքս վիրավորվել եմ եւ ինքս ինձ տեսա, ոնց եմ ուզում այդ գիրքը հրատարակեմ, երբ որ ինքս խնդիր ունեմ։ Ես վերջերս շատ եմ հանդիպել այդ մեր սիրելի եղբայրներին, որ գնացել են, բարեբախտաբար եւ շատ լավ զրույցներ ենք ունեցել, բայց այն ժամանակ ես մի բան զգացի, իմ մեջ պիտի հաշտություն կա, ես պիտի հանգստանամ, ես ինքս ազատ լինեմ, հետո գիրք տպեմ, ու գոնե այն որ գրել եմ մի քիչ իմ նման լինի։ Եվ սկսեցի պատմել եմ էլի ձեզ համար, ինքս իմ գիրք սկսեցի կարդալ, այնքան լավ էր գրել, ու զգում եմ, օրեցօր իմ վրա լավ էր ազդում, չէի կարդում, որ խմբագրեի կամ սրբագրեի կամ մի բան ավելացնեի, հավատացեք կարդում էի իմ սրտի համար, շատ անգամ մարդ Սուրբ Գիրքը կարդում, որ մյուս օր քարոզ պատրաստի, բայց երանելի այն մարդը, որ Սուրբ Գիրքը կարդում այն իր սրտի համար, ոչ թե մեկին ասելու համար, աղոթք անում, ոչ թե որ եկեղեցին ասե, աղոթք անում, ոչ թե ցույց տա, որ աղոթում եմ, այլ աղոթք անում իր սրտի համար, որտեղ Տիրոջը սիրում է ու Տիրոջը կարիք ունի։ Դավիթը, երբ որ ուզում էր Աստծո տունը շիներ, հաշտության մեղեդի ենք սպասում։ Երբ որ Դավիթ ուզում էր Տիրոջ տուն, Նաթան մարգարեն կապսավ Տերն ասում է դու շատ արյուն ես թափել, չես կարող, Սողոմոնը պիտի գա, այսինքն ինչ, խաղաղությունը պիտի գա տուն շինի, խաղաղ մարդը Աստծո տուն կշինի, հաշտ մարդը իր տունը կշինի, հաշտ հայրը իր ընտանիքին լավ կտանի, հաշտ մայրը իր ընտանիքին լավ կկառավարի։ Գիտես, հիմա գուցե մտածես, այդ մարդը գնացել է ուրիշ երկիր, բայց դու քո ներսում նրա հետ հաշտվիր։ Աստված գբերի են օրը, սահմանները շատ ամոտեցել, որ դու քո ներսում ներես, անցավ, երիտասարդությունը անցավ, ես ու Սուրեն եղբայր արդեն վազում ենք Հովհաննես եղբոր ասնենք, չենք վազում ենք կամաց կգանք, բայց այն չենք 20 տարի առաջ, 40 տարի առաջ այս օրերում ես 20 տարեկանում ուղարկվեցի ծառայության Պարսկաստան, մի քաղաք, որտեղ Սուրեն եղբայրն էլ է ծառայ, երջանիկ էի, ապագայի հույսերով լցված, շատ մեծ երազանքներով, ուրախ էի, անցավ, հիմա ուրիշ տեղ եմ, այդ էներգիան չունեմ, Աստծո շնորհքը կա, հաշտ լինեմ այն ինչի հետ որ կա, մարդկա չի սիրում ծերաս, ասում արի 60+, ես 30+-ից պակաս չեմ գա, ասենք, 60 տարեկան ես, 65 տարեկան ես, հաշտվենք այդ իրավիճակի, հաշտվենք ինքներս մեզ հետ, չէ, ես հələ նոր առաջարկություններ ունեմ, դի մտածեմ իր մասին, բայց եկեք չխառնեմ իրար, գնանք ներման մասին, երբ որ այս հաշտությունները մեր մեջ լինում է, հրաշալի բան է լինում, մի երիտասարդ աղջիկ կա, որ ինձ պատմեց, որ իր հորեղբայրը 30 տարի առաջ դրանից մուսուլմանի հետ էր ամուսնացել
Եվ ըստ ընդեի սովորությունների համար մուսուլման էր դառը։ Բոլոր Գերդաստանը լքելին։ Եվ չասես հոպար, դու հոպար չունես, ինքը գնացել է մուսուլմանի հետ ամուսնած։ Եվ բնականաբար մուսուլմանի անունը Անտոնը։ Ասում Տերը սրտից դրեց, ման եկա, պրպտեցի հեռախոսների մեջ, գտա մի հեռախոս։ Եվ զանգեցի, եւ մի հատ կին վերցրեց, հասկացա իրակի։ Չէ, մենք սես մարդ չունենք, մենք աշոտ չունենք։ Ասում դրեց, նորից զանգեցի։ Ասում երրորդ անգամ հոպարս վերցրեց։ Ասի բարև հոպար, սկսեց լացել։ Ասում գտա մի կերպ, գնացի հասա այդ քաղաքը։ Ասում օրքուրս ասեց, եթե հանկարծ ինքը ոտա դրես, ստեղ ոտերը գջարդեմ դրա։ Ասում ես գնացի, շատ հեռու քաղաք է Թեհրանից։ Ինքը Ամերիկայից եկել է Պարսկաստան եւ գնացել է մենակ աղջիկ այդ քաղաք։ Գիտեք ինչի համար, հաշտության համար։ Ինչ հրաշալի է։ Եվ ասում գնացի այնտեղ եւ իրան հանդիպեցի։ Ասում չոքեց, գրկեց, ամփուրեց եւ ասում իր այդ պայմանավորեցի նույն գիշերով եկանք Թեհրան։ Ասում են ծաղիկ գնացինք օրքորից տուն, դե իրա քուրը, որին ասել էր ինք եկավ, ես ոտը գջարդեմ։ Ասում որ ներս մտանք, օրքորը չոքեց։ Երկուսով գրկախառնվեցին եւ 30 քանի տարի հետո իրար հետ հաշտվեցին։ Ինչքան է պատահում չէ, աղջիկները տնից գնում են առանց ծնողների ուզածի։ Դες չեմ սիրում, ամենաատված բանն է այդ որ փախցնել, այսինքն գողանալ։ Բայց ինչ ենք տեսնում։ Էլ դու մերը չես, դու կորար, գնացիր։ Դու փախարս դու։ Չէ, ինչքան են 6 ամիս հետո ախպերները երեխին գրկած գերոբալ են, այս ինչ լավն է։ Վերջը հաշտվում են։ Իհարկե, սկզբունքը պիտի պահել, ես դեմ չեմ։ Եթե դու պիտի 10 տարի հետո հաշտվես, հիմա հաշտվիր։ Ներիր, անցիր։ Քեզ թողելա, քեզ լքելա, քեզ ջարդելա, ինչ արե։ Աստծո խաթր։ Այնտեղ ասում է Քրիստոսի տեղ, պարսկերեն թարգմանությունում ասում է Քրիստոսի խաթր հաշտվեցեք։ Հովսեփը Սողոմոնին ման հանգիստ մարդ էր, Սողոմոնը շինեց Աստծո տունը։ Հովսեփը 45-րդ գլխի առաջի խոսքում գրված Հովսեփը ձայնը տվեց լացի, բարձր աղաղակեց, երկար ժամանակ էր եղբայրների օգուտ խաղում էր, լացում էր, Բենյամինին կարոտում էր, բայց չէր ասում, անհաշտ պահում էր իրեն։ Դուրս երեք այդ անհաշտությունը։ Եվ մի օր աղաղակումը բարձր, ասում ենքան բարձր աղաղակեց, որ ամբողջ իրա պալատը լսեց իրա ձայնը, բոլորին հանեց դուրս, ձայնը լացի տվեց, ներման աղաղակն ու ասեց ես ձեր եղբայրն եմ, եւ հետո հասկացավ Աստծո ծրագիրը։ Երկու ավազակ կային Հիսուսի երկու կողմը, մեկը իրա հետ խռով էր, Աստծո հետ խռով էր, բոլորի հետ խռով էր։ Բայց մեկը կար ուզում էր հաշտվեր, ընդունեց իրա մեղքը, ապաշխարեց, լսեց Հիսուսի ներման ձայնը և ասեց, Տեր ինձ իշիր քո արքայության մեջ, ես ուզում եմ քո արքայության մեջ լինեմ, ինչ հիանալի է, և Տեր իրան ինչ ասեց, հաշտվող մարդուն այսպես ասում, այսօր ինձ հետ դրախտում կլինես, այսօր քո մեջը դրախտ կստեղծվի, այսօր դու Տիրոջ հետ դրախտ կքայլես, որտեղ որոշում ես հաշտվես։ Խաչը հենց այդ է, ներքևը մենք ենք, վերևը Տերը, մենք հաշտվում ենք Աստծո հետ եւ հորիզոնական գծով հաշտվում է մարդը մարդու հետ։ Հովսեփի այդ աղաղակը մեծ ճեղքում բերեց իր եղբայրների մեջ եւ Եփեսացիներ 4:32-ն եմ ուզում կարդամ, որ ասում է իրար հետ քաղցր եղեք գթած, իրար ներելով ինչպես Աստված էլ Քրիստոսով ձեզ ներեց։ Այսօր մեր ժողովուրդը, մեր մեծամեծները պետք ունեն իրար ներեն։ Մարդիկ, որ Facebook-ով հայհոյում են իրար, կարիք ունեն ներեն։ Մի օր ներելու են, մի օր գնալու են իրար թաղմանը։
ես միտեղ մեկին ասում եմ, նախքան մտես իր դագաղի տակ, մի հատ գնա իր տուն, վաղը մտնելու ես իր դագաղի տակ։ Մենք սովոր ենք, չէ, բարեկամին չենք հիշում, ես որ թաղումն է բոլորը գնում են, 10 տարիա չեն գնաց, 5 տարիա չեն գնաց, դագաղը դրած ուսին տանում են, մրցում են էլ ով դնի ուսին մեռելին տանի, փոխարեն մեռել դնես ուսիդ, քո անհաշտության բեռը ուսերիցդ վայր դիր, և հաշտվիր Տիրոջ հետ, քո հետ, հաշտվիր մարդկանց հետ և հաշտվելով մենք նմանվում ենք Աստծուն։ Հրաշալի է, որ մենք նմանվում ենք Աստծուն։ Եվ ի վերջո, սիրելիներ, դրանից հետո մենք գնում ենք մի գեղեցիկ տեղ, ազգերի հաշտություն և սրանով ավարտենք։ Մենք խոսում ենք Թուրքիայի հետ հաշտվելուց, խոսում ենք Ադրբեջանի հետ հաշտվելուց, ինչու՞ չէ վրացիների հետ էլ հաշտվելուց։ Սպարսիկներից էլ հիմա օգտվում ենք, թե չենքան էլ բարեհաջող չի կապը։ Հիշում եմ 2007 թվին մեր համագումարում, ճամբարում երիտասարդական վրացիներ կային, պարսիկներ կային, ռուսեր կային, հայեր և մի գիշեր բոլորս սկսեցինք իրարից ներողություն խնդրել մեր պատմության համար։ Այդ գիշեր հիշում եմ մեր Սոնիկը եզդի ազգից եկավ առաջ ասեց, ես ռուսերին ատում եմ, որտև հորսը սպանել են։ Եվ հիշում Անդրեյ եղբայրը Դերկաճը գնաց Սոնիկի ձեռքը բռնեց, երկուսով չոքեցին ու բարձր ասեց, ես որպես ռուսերի կողմից քեզից ներողություն եմ խնդրում։ Հրաշալի հաշտություն էր լինում։ Բոլորս ուզված էինք, որտեղ դա կատարում էր սրտերի հաշտություն։ Գերմանիան, Ճապոնիան, Ֆրանսիան իրանց երթին ամեն մեկը ներողություն են խնդրել։ Մի հոգի պատմում է, որ լեհաստանցիկ ու գերմանացիք պատերազմից հետո հանդիպում են իր հավատացյալներ, որ աղոթեն։ Արդեն վեճ ալինում թողնում, ասում են լավ գնալուց առաջ մի հատ տերունական աղոթք ասեք։ Հայր մեր, որ երկինս ես Սուրբ Եղեցի անուն քո, եկես ցարքայություն քո, ասում են եւ ասում են այնտեղ, որ մեզ մի տանիր փորձության, այլ փրկե զմեզի չարե։ Հետո ասում են, որ լսեցինք փրկյա զմեզի չարե։ Եվ թող մեր պարտքերը, ինչպես մենք էլ թողնում ենք ուրիշների պարտքերը, ասում ότι աղոթքը կանգ առավ, նայեցինք իրար։ Մենք չենք կարողանում իրար ներենք հավատացյալներս, մեր երկու երկիրը ոնց իրար կան։ Ասում այդ ժամանակ ամեն ինչ փոխվեց, մեր ժողովը շարունակվեց, գրկախառնվեցինք ու որոշեցինք էլի հանդիպենք տերունական աղոթքի մեջ, երբ որ հասկացանք, որ պիտի ներենք իրար։ Իսուսը սամարացի կնոջ ժամ տվեց, սամարացի բորոտին բժշկեց։ Եվ ինչ հրաշալի է, որ մենք էլ կարողանանք, բայց դա այն ժամանակը, երբ որ սիրելիներ Աստծո հետ հաշտվենք, իրար հետ հաշտվենք եւ ամեն մեկս ինքներս մեզ հետ հաշտվենք եւ փորձենք ազգերի հետ հաշտվենք։ Եփեսացիների 2:16-ը շատ սիրուն է ասում։ Ասում է երկուսին մեկը մարմնով հաշտեցնե Աստծո հետ, իր խաչովը, թշնամությունը նրանով սպանելով։ Դեր իր խաչով թշնամությանը սպանեց եւ այստեղ խոսում է հրեաների ու էթանոսների մասին, որ հաշտեցնի։ Գուցե մտածենք Թուրքի հետ հաշտվենք, նրա հետ հաշտվենք, նրան ներենք, չներենք, ինչ անենք, բայց ամեն մեկից ներսը մի հատ թուրք ապրում, որ մենք իր հետ խնդիր ունենք։ Ամեն մեկից ներսը մի հատ կներեք, չեմ ուզում որևէ ազգի անարգել, մի հատ սխալ բան է ապրում, այդ անհաշտության հոգի է, մի հատ վիրավորվածություն է, մի հատ խռովվածություն է։ Եվ արի ես ու դու դրանով այս աշխարհից չգնանք, արի ես ու դու այսօր այս եկեղեցուց դրանով չգնանք։ Եվ հաշտության խաչը, Քրիստոսի խաչը թող մեզ հաշտեցնի եւ մենք այդ հաշտության պաշտոնը տանենք։ Այսօր ոչ ոք չես կարող համոզես քո տեխնացուն այն մեկից լավ է, բայց կարող ես իրան ասես հաշտվիր։ Հաշտվիր ինքդ քո հետ, հաշտվի քո խնդիրների հետ։ Եկեք կանգնենք ոտքի։ Եվ ուզեմ հիշեցնեմ
այն օրը, որ Հովանես եղբայրը ներքևում մի թուրք հովի ոտերը լված եւ այդ թուրք հովի Հովանես եղբոր ոտքերը լված։ Այդ թուրք հովիվը մուսուլման ա եղել եւ Քրիստոս իրան հանդիպում է Մեքքայում, երբ որ ինքը գնացել աղոթքի, անունը Ալի Բեկթաշը։ Այդ օրը շատ ուզիչ էր, երբ որ մեր տարեց եղբայրներ իրար ոտերին, այնը Դիարբեկիրից էր, այսինքն մեր հին Տիգրանակերտը երևի։ Եվ Հովանես եղբայրն էլ էր զրում, հա? Եվ կարծես թե այդ սպանված պապերի արյունը լվացվում էր այդ ոտքերից։ Եվ որ մենք այդ հաշտությունը մեր մեջ ունենում ենք, իսկապես հետո կարող է ազգերի հաշտություն կա, բայց միջև այդ մենք պետք ունենք իրար ներենք։ Մի գեղեցիկ ֆիլմ կա, կոչվում է Christmas True, այսինքն ծննդյան զինադադար, հրադադար։ Ցույց է տալի ֆիլմը, որ գերմանացիք եւ անգլիացիք, շոտլանդացիք են ավելի ճիշտ այդտեղ, ֆրանսիացիք այդտեղ պատերազմում են իրար դեմ։ Հասնում է Քրիսմասը, Հիսուսի ծննդյան օրը, դեկտեմբեր 25-ը։ Եվ հետաքրքիր է, ոչ մի բան չի կարող այդ կատաղի պատերազմը դադարի, բայց Քրիստոսի անունը դադարեցնում, ամեն։ Ամեն մեկիս մեջ այդ անհաշտությունը Քրիստոսի անունը դադարեցնում է։ Այն ներումը, որ ինքը խաչի վրա գոռաց ու ասեց հայրների սրանց, որ չգիտեն ինչ են անում։ Եվ այդ օրը սրանք դադարում են եւ ֆիլմը ցույց է տալի, որ գիշերով երգում են Holy Night, Silent Night, լուր գիշեր, սուրբ գիշեր, գերմանացին երգում է եւ մի հատ վառած մոմերով ծառով դուրս է գալի։ Նրանք էլ դուրս են գալիս։ Սրանք իրար հանդիպում են։ Նրանք իրանց գինի են տալի, նրանց շոկոլադ են տալիս։ Ամեն մեկը սկսում են իր այդ մտերմանալ, մյուս օր իր այդ ֆուտբոլ են խաղում։ Հետո որոշում են արդեն պատերազմը սկսում է եւ գերմանացիները ասում են, գիտեք, շուտով մենք կռմբակոծենք ձեր դիրքերը, եկեք մեր մոտ։ Դու անգլիացիք ասում են, մենք էլ պատասխանելու ենք, հիմա դուք եկեք մեր մոտ։ Սրա համար բոլորին դատում են, իրենց նամակները կարդում են, դատում են, աքսորում են, բայց մի հատ գեղեցիկ բան է մնում, մի հատ հաշտության օր Քրիստոսի անվան ներքո։ Հաշտվեցեք Աստծո հետ։ Ամեն, հաշտվենք իրար հետ, հաշտվենք մեր ներսում, եւ այս հաշտությունը տանենք մեր փողոցներում, շաղ տանք, անգամ մեր ընտրական մասերում, որ գնում եք, աղոթ կարեք Տեր, թող հաշտություն լինի մեր երկրում։ Քրիստոսի խաչը բարձրանա։ Եթե թուրքը կարող է գածի ծառակաբերդում ծաղիկ դնի ու ասի, սա Քրիստոսի խաչով էր միայն, ուրեմն մենք հանգիստ կարող ենք իրար ներենք։ Եկեք հաշտվենք Տիրոջ հետ։ Հալելույա։ Հարքես Տեր։ Եկեք երկրպագենք։ Տեր, դու ինձ այն հոգի, որով Հայր Աստծուն ազատեցիր, Տեր, դու ինձ այն հոգի, որով հոգիներ դու շայեցիր, Տեր, դու ինձ այն հոգի, որով աշխարհին դու հաղթեցիր, Տեր, դու ինձ այն հոգի, որով դեպի խաչը գնացիր, ես ինչպես անեմ, որ քեզ նմանվեմ, ով Հիսուս Քրիստոս իմ Տեր, Սուրբ հոգովդ մաքրիր իմ հոգին, ամենա
բարձրացնես ու ասես Տեր, շնորհակալ եմ, որ Քրիստոսի խաչով ինձ հաշտեցրել ես քեզ։ Դու իմ հայրն ես դառել։ Ես որ մի ժամանակ թշնամի էի, շնորհակալ եմ, որ հաշտվել եմ քեզ հետ։ Տեր, հիմա ես հրաժարվում եմ անհաշտությունից, խռովից, ատելությունից, վերքերից։ Հրաժարվում եմ անհաշտության ոգուց։ Ես վերցնում եմ հաշտության պաշտոնը եւ ինձ հետ տանում եմ ով Տեր։ Ես կարիք ունեմ քո հզոր ներկայության։ Ես կարիք ունեմ քո ողորմության։ Ես ներում եմ, ես արձակում եմ Տեր։ Ուզում եմ իմ երկրում ես հաշտ վառված մոմ լինեմ, լույս տամ ամենտեղ։ Տեր, ուզում եմ դառնությունները իմ մեջից դուրս գա եւ հաշտության պաշտոնը տանեմ ազգերի մեջ։ Շնորհակալ եմ ով Տեր, որ իմ աղոթքը լսում ես։ Հալելույա, այո Տեր, ես աղոթում եմ իմ քույր եղբայրներիս համար։ Աղոթում եմ Տեր, որ նորոգես ամեն մեկիս ներսը։ Տեր, մենք եկեղեցով հաշտության պատգամ ունենք աշխարհի համար։ Հաշտության պատգամ ունենք ամեն մի ընտանիքի համար, մեր զոհվածների համար, նրանց ընտանիքների համար, թեև ի զարմանս մեզ քեզնից նեղացած չեն շատերը։ Տեր, մենք ուզում ենք այն խռովը, որ մեր ազգը Եղեռնի համար քո հետ ունեցել է, ինչպես դա արմատախիլ է լինում, այս օրերն էլ, այս օրերի դառնությունն ու անհաշտությունն էլ արմատախիլ լինի, Տեր։ Եվ մենք հաշտվում ենք, ներում ենք, Տեր, պատրաստ ենք ամեն մարդու տեսնել դրախտում, պատրաստ ենք ամեն մարդու բարևել, ամեն մարդու ընդունել, որտև եթե դու ընդունում ես, ես էլ կընդունեմ։ Եվ ուզում ենք հաշտության հոգի, խաղաղության հոգի, Սուրբ հոգի, իջիր մեզ վրա, հալելույա, թևածիր մեր մեջ, եւ քեզ է տար անհաշտությունը, եւ քո հաշտությունն ու սերը թող թափվի մեր մեջ։ Հալելույա, ամեն, հալելույա, փառքես Տեր, փառքես Տեր, հալելույա, հալելույա, Դուր ինձ այն հոգի, որով հայրասուն նազանդեցիր, Տեր, դուր ինձ այն հոգի, որով դեպի խաչ դու գնացիր, Տեր, դուր ինձ այն հոգի, որով մեղավորին փրկեցիր, Տեր, դուր ինձ այն հոգի, որով աշխարհին դու հաղթեցիր,